հարցեր ունեմ, որին պնդում եմ, որ երկրի ղեկավարը պետք է պատասխանի։ Հարց առաջին։ Եղել եք դուք 99 թվականին Թուրքիայում։ Ում կողմից եք գործուղվել, ինչ խնդիրներ եք այնտեղ կատարել եւ երբ եք ծանոթացել Նայիրի Հունանյանի հետ։ Եղել է ձեր հետ Նայիրի Հունանյանը Թուրքիայում, թե ոչ։ Ինչ հաճախականությամբ եք դուք հաճախել ամերիկյան դեսպանատունը տարիների ընթացքում։ Ինչի դիմաց եք դուք ծառայել այլ երկրի արտաքին հետախուզության։ Պետք է պատասխանեք, ինչ կապերի մեջ եք դուք Թուրքիայի հետախուզական ծառայությունների հետ։ Ինչի համար եք դուք եկել իշխանության։ Ես կարծում եմ, դուք այս հարցերին դուխները չի հերիքի, որ պատասխանեք։